talihsiz. Да, это объясняет, почему он пошел вот так. Օգոստոսի 21-ն է Երևանից ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Կոտայքի մարզի փրկարարական վարչության Հրազդանի հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի Պարեկներն ու ոստիկանության Հրազդանի բաժին ծառայողները որոնողական աշխատանքներ էին կատարում, քանի որ առավոտյան ոստիկանության Հրազդանի բաժին էր դիմել Ռուսաստանի քաղաքացի և հայտնել, որ իր ընկերը առավոտվանից հեծանիվով դուրս է եկել, միասին դուրս են եկել և իր ընկերոջից տեղեկություն չի ունեցել։ Ողջ գիշեր փրկարարները, ոստիկանները ու պարեկները որոնողական աշխատանքներ են կատարել և արդեն կես գիշերին դադարեցրել են որոնողական աշխատանքները, այսօր առավոտյան ժամը 07:00-ից սկսել են։ Որոնողական աշխատանքների արդյունքում Կոտայքի մարզի փրկարարները հայտնաբերել են հեծանիվը, իսկ հեծանիվի մոտ հայտնաբերել են որոնվողի մարմինը։ Այս պահին դեպքի վարում աշխատում են Հայաստանի քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչության քննիչները, դեպքի փաստով էլ քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Տարածքը սահմանազատում են Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի Պարեկները, գումարտակի հրամանատարի տեղակալ Լևոն Բադալյանի, գումարտակի ծառայության տեսուչ Կարլեն Բաղյանի գլխավորությամբ։ Հիմա հեծանիվը քննիչի հանձնարարականով տեղափոխվում է ոստիկանության Հրազդանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ջրամբարն էլ մարմարիկ ջրամբարն էլ են հեռու մերևում, այս բավականին հեռավորության վրա մոտ 500 մետր ըստ հավաքվածների։ Դատաբժիշկը զննել է, դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Այս կողմում էլ կանգնած են փրկարարների մի խումբ, ովքեր ողջ գիշեր իրենց գործընկերների հետ մոտավորապես 10-15 կիլոմետր շարավղով որոնողական աշխատանքներ են իրականացրել։ Դիատարը մոտեցավ արդեն,
Հոգաստեի դրեք դիատարը բազին քիչացնեք։ Իս իրա հեծանիմն է, չէ՞։ Ուրա բադալյան ուր գնաց։ Lava, lava, lava. Գլուխը բանը սաղ պատին, գլուխ ժողոր, դրիտ պատին չերև այլի, այդի քամի բացելու է։ Բաժնի մոտ տղեքից մեկը դուրս գա, այս դա ստանի բաժնի։ Դա քորոս ասել, ցա, բան գնում կորամ ընդեմ։ Սյո գնաց։ Տեսնում
Ինչ ասում։ Քոնի։ Արքանին ասել է, որ ասնի մեկ ու հեսնեն դրան փորձում։ Ասել ես։ Չէ, երբեմն էլ է գործի սիգնալը սապուտում։ Տարիչացրը, մեկ էլ էդի գորի։ Տարիչացրը առանձնան գնա։ Հելա։ Հա, հա։ Դավթյան։ Հեսա մտնեմ։ Ծան մեն բան ասա։ Հաջողություն, ժողով, դա փորձ է։ Հաջողություն, ծավալ է։